Հայաստանի Հանրապետության 16-րդ վարչապետը, հարգելի բարեկամներ, Հայաստանի Հանրապետության ամենաոչ լեգիտիմ ղեկավարն է։ Մի ղեկավար, որը վարչապետ է դարձել Արմեն Սարգսյանի ստորագրությամբ, նախագահ Արմեն Սարգսյանի ստորագրությամբ, ով ապօրինի նախագահ է։ Մի ղեկավար, ով մի վարչապետ, ով պետության ղեկավար է կարգվել կեղծ հեղափոխության բերումով, որովհետև կեղտոտ գործ կար անելու, ընտրեցին ամենանենգ գործակալներին և ինչպես տեսնում եք, դրանք էլ գերակատարում են։ Լեգիտիմության սոսկալի խնդիրներ ունեցող անձնավորություն է սա, և թվում էր, թե այն ուժերը, որոնք պայքարում են Նիկոլ Փաշինյանի դեմ, առավոտից երեկո պիտի ի թիվս այլ հարցերի Փաշինյան Նիկոլի դեմը դնեին նաև սա, Արմեն Սարգսյանի հարցը և կեղծ հեղափոխության հարցը, բայց արի ու տես, այս մարդիկ և իրենց են ձեռ առել, և ժողովրդին են ձեռ առել։ Այն մեկը ասում է մյուսին, թե դու ուժեղ տղա ես, սա արա, այն մյուսն էլ դուրս է գալիս, ասում է, թե դու ուժեղ տղա ես, դու էլ սա արա։ Հարգելի քոչարյանականներ, հարգելի դաշնակ մաշնակներ, թե դուք ուժեղ տղա եք, դուրս եկեք, խոսեք Արմեն Սարգսյանի ապօրինի նախագահ լինելուց։ Թե դուք ուժեղ տղա եք, խոսեք կեղծ հեղափոխությունից։ Այն մեկը մյուսին արա է ասում, այն ասում է, արա, առաջի արդեն գողական ես գնում, երաժշտական ես գնում, ես իմ ուր ես գնում։ Սամվել Կարապետյանի հետևորդներ։ Թե դուք ուժեղ տղեկ եք, դուրս եկեք և խոսեք այն ռազմական հանցագործություններից, որ տեղի է ունեցել 2020 թվականի 44 օրյա պատերազմի ընթացքում։ Բարձրացրեք դուք ձեր մեդիաներով այն հարցերը, թե օրինակ, ինչու է խախտվել հոկտեմբերի 10-ի հրադադարը։ Բարձրացրեք այն հարցը, թե ինչպես է ստացվել, որ ամեն անգամ հրադադարի ռեալ հնարավորությունից առաջ կամ անմիջապես հետո Հայաստանի Հանրապետության զինված ուժերը խոցել Գյանջա քաղաքի բնակելի թաղամասերը, ինչ հարց են լուծել ստրատեգիական այդ խոցումներով։ Բարձրացրեք այն հարցը, թե ինչպես է ստացվել, թե դուք ուժեղ տղեկ եք, որ 2020 թվականի հոկտեմբերի 16-ին հանկարծ Նիկոլ Փաշինյանն ու Սերժ Սարգսյանը զուգահեռաբար սկսում են խոսել անջատում հանուն խաղաղության թեզից։ Բարձրացրեք այն հարցը, թե ինչպես է ստացվել, որ հեղափոխություն է տեղի ունեցել և Սերժ Սարգսյանի ամենավստահելի զինվորականներից մեկը դարձել է գենշտաբի պետ։ Ամենավստահելի զինվորականներից մեկը դարձել է, գործիչներից մեկը դարձել է պաշտպանության նախարար։ Բարձրացրեք այդ հարցերը։ Եթե դուք ուզում եք Նիկոլ Փաշինյանին ընտրություններում հաղթել, եթե ձեր նպատակը դա է, դուք պիտի Նիկոլ Փաշինյանին առաջին հերթին հաղթեք խոսքով։ Իսկ խոսքով հաղթելու համար դուք պիտի այս շատ կնճռոտ հարցերը դնեք Փաշինյան Նիկոլի դեմը։ Բայց դուք գիտեք, այս ողբերգության ֆոնին, եթե նորմալ պայմաններ լիներ, հələ հեչ, հա, բայց այս ողբերգության ֆոնին, այս ողբերգության ֆոնին ձեր կողմից իրականացրած խոսույթը ձեր և Փաշինյան Նիկոլի այսքան հանցագործություններին մեջ ձեր խոսքը մեկը մյուսի, չեմ ուզում կոպիտ արտահայտվել, բայց նման է սովորական լակոտության։ Սովորական լակոտության։ Եթե այսպես շարունակվեց, վաղը մյուս օրը մեկդ մյուսիդ չելենջ եք անելու, թե դե դու ուժեղ տղա ես, կարող ես այսքան ժամանակ հարաբերություն ունենալ այսքան կնոջ հետ։ Ну, հաշվի առնելով ձեր արդեն հրապարակային խոսքը, դա լրիվ սպասելի է։ Եթե ուզում եք, էլի եմ ասում, Փաշինյան Նիկոլին հաղթել ընտրություններում, դուք պիտի Փաշինյան Նիկոլին հաղթեք խոսքով առաջին հերթին։ Դա անհրաժեշտ, բայց ոչ բավարար պայմանն է։ Բայց դատելով արդեն երկար ամիսներ եւ երկար տարիներ Հայաստանի այսպես կոչված ընդդիմության եւ իշխանության միջեւ փոխհրաձգություններից, գալիս ենք հստակ այն եզրակացության, որ ընդգծված են հարցեր, որի մասին կարելի է խոսել, ընդգծված են հարցեր, որի մասին խոսելը արգելվում է։ Եւ եթե այդպես է, հետեւապես ճիշտ է այն պնդումները, որ բոլորդ գտնվում եք մեկ ափսեի մեջ եւ սպասարկում եք մեկ օրակարգը՝ Հայաստանի Հանրապետությունը վարի տալը։ Եւ երբ որ նայում են նաեւ ձեր մեջ ընդգրկված մարդկանց ֆինանսական վիճակին, ֆինանսական շարժին, այդ պնդումը ավելի է, այդ պնդումը ավելի է հաստատվում, որ դուք գտնվում եք մեկ կաթսայի մեջ եւ ձեր նպատակն է ժողովրդին մոլորեցնելով ընդամենը բաժանել ինչ-որ քվոտաներ, շարունակելով սպասարկել միևնույն օրակարգը։ Ինչպես կարող է Փաշինյան Նիկոլը ունենալ այսպիսի խոցերի տեղեր եւ գլխավոր այսպես կոչված ընդդիմադիր ուժերից որևէ մեկը այդ խնդրին չանդրադառնա։ Պարոն Ռոբերտ Քոչարյան, վաղը մյուս օրը, եթե դուք գնաք դեբատների Փաշինյան Նիկոլի հետ, Փաշինյան Նիկոլին հարց տալու ես, թե ինչպես ստացվեց, ինչպես ստացվեց, որ հեղափոխություն արեցիր, բայց ազգային անվտանգության ծառայության գործակալին նշանակեցիր քեզ տեղակալ։ Այդ հարցը տալու եք, թե չեք տալու։ Իսկ մինչև այդ հարցը դուք կտաք, կարելի է իմանալ, ինչպես է լինում, որ մի կողմից դուք հանդես եք գալիս որպես ընդդիմադիր քաղաքական ուժ, մյուս կողմից ձեր թիմակիցներից Արմենչիկ Գևորգյանը հանգիստ իր բիզնես գործունեությունն է ծավալում Սերգեյ Բագրատյանի հետ։ Կարելի է դա իմանալ, պարոն Ռոբերտ Քոչարյան։ Ամեն պատե, անպատե առիթով Բագրատ Միկոյանը, ձեր գրասենյակի ղեկավարը, դուրս է գալիս, չգիտեմ, կարող վիրավորական արտահայտություններ անել մեր սրբազանի հասցեին, Փաշինյան Նիկոլին հակադարձել։ Այս խնդիրների մասին ձեր գրասենյակի ղեկավարը պիտի վերջը խոսի, թե չպիտի խոսի։ Դե մենք պիտի խոսենք, մենք պիտի զրկանքներ կրենք, դուք եւ ձեր թիմակիցները պիտի ծլեք, ծաղկեք եւ բարգավաճեք։ Պարոն Սամվել Կարապետյան, դուք խոսում էիք ի պաշտպանություն եկեղեցու, մի 10 րոպե խոսեցիք կամ 2 րոպե եւ ձեզ այս շինծու գործը, ոչ թե սա այս գործն է շինծու, այլ շինծու գործը իր հերթին շինծու է, դա արդեն պարզ երևում է։ Պարզ երևում է, որ շինծու գործն էլ է շինծու։ Բա Գագիկ Ծառուկյանի իրականացրածի մասին ձեր թիմակիցները պիտի չխոսեն, ոչ պակաս վնաս է տալիս Գագիկ Ծառուկյանը հայ առաքելական եկեղեցուն, քան այն, ինչ անում էր Փաշինյան Նիկոլը։ Ինչ եղավ այս թեման։ Պարոն Գագիկ Ծառուկյան, դուք ընդդիմադիր եք։ Ե՞րբ բանից եք դարձել ընդդիմադիր։ Հետաքրքիր է, ե՞րբ բանից դուք դարձաք։ Ընդհանրապես, երբ ինչ որ մի միլիարդատեր դուրս է գալիս, ինչ որ մի միլիարդատեր դուրս է գալիս եւ ռեժիմին հակառակ դիրքերից է խոսում, դա առաջացնում է, ուղղակի ծիծաղ է առաջացնում մարդու մոտ, էլի։ Մեծ ծիծաղ է առաջացնում։ Պարոն Գագիկ Ծառուկյան, Պապիկյան Սուրիկի հարսանիքը պատերազմից անմիջապես հետո ձեր փառավոն ռեստորանում ի՞նչ է արժեցել։ Հետաքրքիր է։ Ի՞նչ է արժեցել։ Երբ ողբերգությունից անմիջապես հետո ողբերգության ճարտարապետները այդպես մեծ շքով նշում են իրենց ինչ որ արարողություն, դա բարոյական նորմերի մեջ մտնում է։ Հետաքրքիր է, ով է ձեզ ասել, ով է գլխի գցել ձեզ, որ դուք պիտի ի հեճուկս առաքելական եկեղեցու բարձր դասի հայտարարությունների տեղադրեք Տիրոջ արձանը։ Սա ինչ ծրագիր է, ինչ է այն հետապնդում, եթե ոչ զրոյացնել կամ մոտիկացնել զրոյի առաքելական եկեղեցու հեղինակությունը այս տարածքում։ Հայաստանի Հանրապետության տարածքում կան դիրքեր, որտեղ հայ զինվորը հասնում է, հայ զինվորը հասնում է, իրեն ծառայության վայր, անցնելով ադրբեջանական զննության միջոցով։ Այս հարցը պիտի տրվի Փաշինյան Նիկոլին, թե պիտի չտրվի։ Թե դուք պիտի շարունակեք ասել, թե ուժեղ ես, մոստ իջի, թե դու ուժեղ ես, կարկանդակ կեր, թե դու ուժեղ ես, այսինչ բանաստեղծությունը անգիր ասա եւ այսպես շարունակ։ Մենք մեր դպրոցական տարիներին, հիշում եմ, 7-րդ, 8-րդ դասարան, այդ մեր դպրոցում, դպրոցի հետևի մասում, հիշում եմ, երբ որ նոր պատանիները սկսում են կայանալ, շատ դեպքերում մեկը մյուսի հաշվին, հա, կիսաքրեական բարքերով ապրող շատ պատանիներ, հա, դուք նման եք այդ լակոտ լուկուտներին, 7-րդ, 8-րդ դասարանի։ Դուք բոլորդ նման եք այդ լակոտ լուկուտներին։ Դուք ուղղակի ամոթ չունեք։ Ուղղակի դուք չեք հասկանում, թե ձեր գործունեությունը, ձեր խոսքը ինչպես է ազդում ժողովրդի վրա։ Չեք հասկանում։ Հայ զինվորը հասնում է իրեն վստահված դիրքեր, անցնելով ադրբեջանական զննության միջով։ Այս հարցի վերաբերյալ պիտի լսումներ կազմակերպվեին ազգային ժողովում, պիտի այս հարցի վերաբերյալ ընդդիմադիրներին էս պատռեին ազգային ժողովում, բա ինչու չեն խոսում։ Այդ մի լրագրող էլ կա, ասում է, այս հարցը օրակարգային է դարձրել Տիգրան Աբրահամյանը։ Առանց ամոթ ունենալու, առանց ամոթ ունենալու։ Վաղը մյուս օրը դուրս կգան, կասեն, այս 800 միլիոն դոլար վարկերը, որ Փաշինյան Նիկոլը ջրել է, այդ հարցն էլ է բան սարքել, օրակարգային սարքել ազգային ժողովում Տարոն Մարգարյանը կամ Արմեն Գևորգյանը։ Մեկը պիտի լինի ձեզանից հարցնի, թե ինչպես է ստացվել, որ ողջ կյանքդ պայքարել ես, ողջ կյանքդ պայքարել ես այսպես կոչված նախկին թալանչիների դեմ, նախկին թալանչիների վարկերը դու հեչ ես արել։ Մեկը պիտի լինի այդ հարցը տա, պարոն Ռոբերտ Քոչարյան, թե պիտի չտան այս հարցերը։ Ձեր ենթակայության կամ վերահսկողության կամ ձեր կոմպանյոնները, լավ, այսպես ասենք, հա, պիտի տան այս հարցերը։ Ձեր զավակը պիտի տա այս հարցը։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին ում վարկերն է փակում։ Օրինակ, իրավունք ունի իմանալու։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին փակում է Ստեփանակերտցի ուսուցչուհու կամ ուսուցչի վարկերը, թե, ասեք, ինչ-որ մի միլիարդատերի վարկ։ Պիտի այս հարցերին պատասխան, հարցերը հնչեն եւ պատասխան ստանան, թե չէ։ Չի կարելի այս հարցերի վրա։ Բա որ չի կարելի, դուք ո՞նց եք պայքարում Նիկոլ Փաշինյանին դեմ։ Հետաքրքիր է։ Ո՞նց եք պայքարում դուք Նիկոլ Փաշինյանի դեմ։ Դուք ինչքան պայքարում եք Նիկոլ Փաշինյանի դեմ, այդքան ծլում եք, ծաղկում եք եւ բարգավաճում եք։ Եվ շարունակում եք մոլորեցնել մարդկանց, բայց որ էս է, մենք կգանք իշխանության, ամեն ինչը կփոխվի։ Բայց դուք ուժեղ տղա եք բոլորդ։ Ուժեղ տղա պիտի լինի մարդը, որ կարողանա մի կողմից բանակցել հողերը հանձնելու վերաբերյալ, մյուս կողմից Հայաստանի Հանրապետությունում գեներացնել հող հանձնողին հողին կհանձնենք։ Պիտի ինչքան ուժեղ պիտի լինես, որ այսպիսի ամորալություն իրականացնես։ Ուժեղ տղա պիտի լինես, որ մի կողմից ասես հող հանձնողին հողին կհանձնենք, մյուս կողմից 50,000 հատ մոտավորապես զինվորական գրքույկներ։ Ну, 11-ից 19 թվականներին 50,000 պատանի երիտասարդ է ազատվել, վստահ եմ այդ 50,000-ի ճնշող մեծամասնությունը ուղղակի վաճառվել են զինվորական գրքույկները։ Բայց ուժեղ տղա պիտի լինես, որ այսպիսի համակարգ ձևավորես։ Եվ երբ այլևս հնարավորություն չլինի, 16 թվականի ՊՊЦ գունդը, գնդի այդ ավանտյուրան սարքես, իմիջիայլոց դաշնակ մաշնակներ։ 16 թվականի մասին ինչու չեք խոսում։ Ինչու չեք խոսում։ Մեռել տուն, հարստիկ տուն, հաչում եք իմ մասին։ Վերջերս էլ Գյումրիում էիք բան եղել, ոգևորվել։ 16 թվականի ՊՊЦ գնդի գրավման ավանտյուրան չպիտի դրա մասին խոսվի, թե, ինչպես դուք ասում եք, պետք չէ փորփրել պատմությունը։ Մենք հո չենք ասում, եկեք փորփրենք, էլ եմ ասում, Վասակ Սյունին բան էր, դավաճան էր, թե հերոս էր։ Չէ, մենք ասում ենք, եկեք քննարկենք մեր այսօրվա օրը։ Բայց դուք չեք կարող դա քննարկել, որովհետև դուք գտնվում եք ձեր այն ռեժիմի ենթակայության տակ, որի դեմ իբրև թե դուք պայքարում եք։ Որի դեմ իբրև թե դուք պայքարում եք։ Ամեն անգամ Ալիևը ասում, երբ բանը գալիս հասնում էր հողերը հանձնելու, Հայաստանի Հանրապետությունում ինչ-որ դեպքեր էին տեղի ունենում։ Ամեն օր դուք ցիտում եք Ալիևին, ամեն օր։ Բայց մեջբերումը ինչու եք շրջանցում։ Մեկ ասում է գունդ էին գրավում, մեկ ասում է հեղափոխություն էր տեղի ունենում։ Բա ինչու չեք անդրադառնում այս թեմային։ Իմիջիայլոց, Բիլյան Արմենը մեռավ ասելով, մեռավ ներկայացնելով, թե ինչպես է Սերժիկ Սարգսյանը իր ԱԱՑ-ի հետ կազմակերպել այդ ավանտյուրան։ Պավլիկ Մանուկյանն է խոսում դրա մասին։ Պավլիկ Մանուկյանն էր խոսում դրա մասին։ Ինչ կապ է ունեցել ՊՊՑ գունդը, օրինակ, Արցախյան հիմնահարցի հետ, ով է կազմակերպել, ինչպես է դա տեղի ունեցել։ Ինչու է Սերժ Սարգսյանը հուլիս ամսին հասել Արցախ հողերի հանձնման թեման քննարկելու համար, զուգահեռաբար Հայաստանի Հանրապետությունից ուղարկվել են մարդիկ, վստահաբար դրանց շնչող մեծամասնությունը էլի ազգային անվտանգության ծառայության վերահսկողության տակ գործակալներ, ովքեր Շուշիում ստորագրել են Շուշիի դեկլարացիա։ Էս ինչ խաղ է եղել։ Ու հետո, մեկ օր հետո, մեկ-երկու օր հետո ՊՊՑ գնդի գրավում։ Եվ այդ ամենը ձգել են, ձգել են, մինչև հասցրել են իշխանության բերել Փաշինյան Նիկոլին թավշյա ոչ բռնի, բայց դուք այս մասին մի խոսեք, դուք խոսեք վարկերից, դուք խոսեք հարկային արտոնություններից, այս մասին խոսեք դուք, չի կարելի այդ թեմաներով խոսել, որովհետև դուք շատ ուժեղ տղա եք, շատ ուժեղ։ Դուք նման եք, էլի եմ ասում, այն 7-րդ, 8-րդ դասարանի լակոտ լուկուտներին, որոնք նոր սկսում են կայանալ, սրա նրա հաշվին։ Եվ ժամանակը անցնում է, ու այդ ժամանակը ձեր ողբերգությունը նրանում է, որ ժամանակը անցել է ձեր կողքով։ Դուք ձեր մազերը սպիտակեցրել եք, բայց մնացել եք նույն տարիքին։ Ողբամ ձեզ, ողբամ այն պետությունը, այն ազգը, որի ճակատագիրը կախված է ձեզ նմանների որոշումներից։ Երանի այն օրը, երբ հայը կազատվի հայից։ Տա Աստված։ Հային հայից հայը ազատի, իսկ եթե ոչ, թող օտարը ազատի։ Եվ թող օրհնվի այն օրը, երբ հայը կազատվի հայից։ Ես ձեր տիրոջ մերը։